Միսիել կուզնում սաղ Հոկտեմբերյանցը տղեկին նվրեմ, որ ապրում են Հոկտեմբերյանից դուրս, մեր քաղաքից դուրս, սաղը չատ լավ ու հասկանում, կարոտել եք մեր քաղաքը, գիտեմ, ես էլ եմ կարոտել քաղաքը, իմ քաղաքի համար միայն կյունը, Դավոյ, Դերբե, լսեք, ինգերս, առաջինը, որ ուզում եմ ասը մետենը, որպես եմ դշվարը հարազատ քաղաքից հեռու ապրելը, հասարակ օրինակ վերցնեմ ինձ, հիմա ես օտարության մեջ նստած հիշում եմ իմ քաղաքը, Հոկտեմբերյանը, հիշում եմ ամեն մի անկյունը, չախբեր, պես եմ դժվարը, լավ ախբերներից հեռու ապրելը, բարեկամներիցը հեռու ապրելը, Բեռլինի փողոցներով ման եմ գալի, տենում եմ լիքը մարդ, բայց հոգուս խորքում դատարկություն ատիրում, մտածում եմ հիմա Հոկտեմբերյանը լինի, սաղ հետ կբարևեի, երբ բարքը փոխանակեի, օրս հետաքրքիր կերկասներ կգնայդ ուտենում եմ Բեռլինի հրապարակը, հիշում եմ Հոկտեմբերյանս կարմիր ակումբը, ճախբեր, Հոկտեմբերյանս ուրիշա, ես իրան, ոչ մի քաղաքի հետ չեմ փոխի, իմ անուշ քաղաք, ես ուզում եմ քեզ ասեմ, որ ես ոտեղ էլ որ լինեմ, քեզ չեն մոռանա, ես ուղղակի հիմա երազում եմ, որ մի օր կգա օրը, որ մենք իրար հետ կհանդիպենք, ու իրարից մեր կարոտը կառնենք, քեզ լավ նայի մինչև որ ես կվերադառնամ, քո գիրքը դե տորը կգա, չգիտեմ երբ, բայց հաստատ կգա, չկասկածես, ես իրավիճակում մենակ ես չեմ, ես իրավիճակում են սաղ Հոկտեմբերյանցի տղեկը, իմ ախպերները, որ ապրում են Հոկտեմբերյանից դուրս, օրինակ Վարդանը, որ ապրել է Բանգլադեշում, բայց հիմա ապրում է Բելգիայում, Սևակը, որ ապրել է Ութի թաղում, հիմա ապրում է էլի Բելգիայում, Քոթը ապրել է Նորապատում, հիմա ապրում է Գերմանիայում, ու էլի ատեն շատ տղեկ կան, որոնց անունները չեմ կարատամ, որտեղ իրանք ենքան շատ են, որ երկուս րոպեն չի էրիք ծին, մենակ մի բան կասեմ, իմ լավ ախպերներ, ձեզ լավ նայեք, ում տղել որ դուք լինեք, իմացեք, որ մի օր գալու է օրը, որ մենք սաղով գնալու ենք Հոկտեմբերյան, հավաքվելու ենք լավ ախպերներով, ու միջև լսքեթ ենք անելու, էլ ինչ ասեմ իմ ախպերներ, բարին եմ ձեզ ցանկանում, ապրեք ուրախ ես կյանքում, իմ անուշ քաղաք, ես ուզում եմ քեզ ասեմ, որ ես ոտեղ էլ որ լինեմ, քեզ չեմ մոռանա, ես ուղղակի հիմա երազում եմ, որ մի օր կգա օրը, որ մենք իրար հետ կհանդիպենք, ու իրարից մեր կարոտը կարմենք, քեզ լավ նայի մինչև որ ես կվերադառնամ, քո գիրքը դե տորը կգա, չգիտեմ երբ, բայց հաստատ կգա, չկասկածես, իմ անուշ քաղաք, ես ուզում եմ քեզ ասեմ, որ ես որտեղ էլ որ լինեմ, քեզ չեմ մոռանա, ես ուղղակի հիմա երազում եմ, որ մի օր կգա օրը, որ մենք իրար հետ կհանդիպենք, ու իրարից մեր կարոտը կառնենք, քեզ լավ նայի մինչև որ ես կվերադառնամ, քո գիրքը դե տորը կգա, չգիտեմ երբ, բայց հաստատ կգա, չկասկածես, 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 Գերմանիա, Բելգիա, Ֆրանսիա, Հոլանդիա, Իսպանիա, Ամերիկա, թե Ռուսաստան, կարևոր որ դուք ձեզ լավն եք, իմացեք մի օր գալու է այդ օրը, որ մենք սաղով հետևում ենք Հոկտեմբերյան, սաղով հավաքվելու ենք լավ ախպերներով, քեֆ ենք անում, դուրը հաստատ գալու է, չկասկածեք, նպարտացեք մեր քաղաքով Հոկտեմբերյանով, Thank you.